Հանրության այսօր նաև Նիկոլ Փաշինյանն է Տիգրան Ավինյանի հետ շրջում, թեև ուղղակիորեն չեն ասում, որ մասնակցում է քարոզարշավին, ասում է համայնքային խնդիրներին ենք ծանոթան։ Սա ինչ է, աջակցություն թիմին, որովհետև շատ քիչ է մնացել քարոզարշավին, ինչպես կմեկնաբանեք։ Ես կարծում եմ, կան մոնիտորինգային ընկերություններ եւ միջազգային եւ թե մեր հայաստանյան, որոնք զբաղում են այդ ամեն ինչով եւ վերջում զեկույցներով այդ ամեն ինչը մենք տեսնենք։ Սա ամենալավն է, որ իրենք նեյտրալ իրենց դիրքերից ամեն ինչը կարձանագրեն, կարծում եմ արդեն, եթե չեմ սխալվում, միջանկյալ զեկույց եղել է եւ այնտեղ վարչական ռեսուրսի չարաշահումը ֆիքսված է, ֆիքս չէ, ես ասում եմ միջազգային մասնագետների եւ այդ մոնիտորինգային ընկերությունների զեկույցի մասին եմ ասում։ Մնացածը արդեն ժողովուրդը նորից եմ ասում, ամենակարևորը ժողովուրդը, ժողովուրդը այդ ամեն ինչը տեսնում է, գնահատում է։ Շնորհակալ եմ։ Իսկ ռուսական գործակալին եմ։ Ժողովուրդը խրտեցի։ Գոնե այդ բար իրենց տարածած այլանդակ ստերի հետ կապված հարցեր մի թվեք էլի։ Բարև ձեզ, հարգելիներս, ողջույններս, ողջույններս, երևանցիներ ջան, հարգելիներս, ձերի հարգելիներ, բարև ձեզ, մենք ազգային առաջընթաց կուսակցություն ենք, թեկնածուն է Հայկ Մարությանը, դա ես եմ, նորից ողջույններս։ Սեպտեմբերի 17-ին տեղի կունենան Երևանի ավականու ընտրությունները, խնդրանքս անպայման գնալ ընտրությունների, գնացեք, ընտրեք ձեր նախընտրած կուսակցությունը, ձեր նախընտրած թեկնածուին, բայց խնդրում եմ անպայման մասնակցեք ընտրություններին։ Եվ եթե ուզում եք ընտրել մեզ, հիշեցնում ենք, մեր համարը Համարյոն, Հայկ Մարության, Հայկ Մարության, Համարյոն, Համարյոն, Հայկ Մարության, Հայկ Մարության, Համարյոն, Համարյոն, Հայկ Մարության, Հայկ Մարության, Համարյոն։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ աջակցության համար, լավ եղեք, առողջ եղեք, եւ Աստված պապա լինի ձեզ, ձեր ընտանիքներին, առայժմ, գնացինք։ Պարոն Մարության, դուք էլ եք կարծում, որ այս ընտրությունները միայն քաղաքային են եւ Արցախի հարցը պետք չէ խառնել սրան։ Դե դրա մասին խոսել ենք, չի կարող միայն քաղաքային լինել, սա քաղաքական ընտրություն է ի վերջո, իհարկե նաև քաղաքից պետք է խոսենք, քաղաքային խնդիրից պետք է խոսենք, բայց չենք կարող չխոսել ընդհանուր քաղաքական իրավիճակից։ Բարև ձեզ, հարգելիներս, ողջույններս, հարազատներ ջան, երևանցիներ, արաբկիրցիներ, ողջունում եմ, մենք ազգային առաջընթաց կուսակցությունն ենք, մեր թեկնածուն է Հայկ Մարությանը, դա ես եմ, ողջույններս, հարազատներ, սեպտեմբերի 17-ին տեղի կունենան Երևանի ավականու ընտրությունները, այդ օրը երևանցիները ընտրելու են իրենց քաղաքապետին, Երևանի քաղաքապետին, խնդրանքս անպայման մասնակից եղեք, գնացեք ընտրության, ընտրեք ձեր նախընտրած քաղաքական ուժը, ընտրեք ձեր նախընտրած թեկնածուին, եւ եթե դուք ուզում եք ընտրել մեզ, ապա հիշեցնում ենք, մեր համարը Հայկ Մարության, Համարյոն, Հայկ Մարության, Համարյոն, Հայկ Մարության, Համարյոն, շնորհակալ եմ, առողջություն եմ մաղթում ձեզ բոլորին, եւ Աստված պահպան լինի ձեզ, ձեր ընտանիքներին, լավ եղեք, գնացինք, առայժմ, շնորհակալ եմ, մերսի շատ։ Լիֆտս սակ Մեր թեկնածուն է Հայկ Մարությանը, դա ես եմ, ողջունում եմ ձեզ, սիրուններս, սեպտեմբերի 17-ին տեղի կունենան Երևանի ավականու ընտրությունները, խնդրանքս անպայման գնացեք ընտրության, կատարեք ձեր ընտրությունը, ընտրեք ձեր նախընտրած թեկնածուին, ձեր նախընտրած կուսակցությունը, բայց ամենակարևորը գնացեք ընտրության, եւ եթե ուզում եք ընտրել մեզ, ապա հիշեցնում ենք, մեր համարը Հայկ Մարության, Համարյոն, Հայկ Մարության, Համարյոն, Հայկ Մարության, Համարյոն, շատ շնորհակալ եմ, ես քեզ եմ ընտրելու, մերսի, մերսի, շնորհակալ եմ։
Շնորհակալություն։ Շնորհակալ ենք։ Հարգելիները, շնորհակալ ենք։ Լավ եղեք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ, լավ։ Ոայ, կներեք, մենք համար 7 ձեզ շատ ենք սիրում։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Հարգելիներս, սպասում ենք ձեզ սեպտեմբերի 17-ին եւ առողջություն եմ մաղթում բոլորին։ Եվ Աստված պատան լինի ձեզ ձեր ընտանիքներին։ Առայժմ գնացինք։ Բան Մարության քաղաքապետ ընտրվելու դեպքում Արցախի համար ինչ եք անելու։ Ես երբ որ այն ժամանակ դեր քաղաքապետ էի, բազմաթիվ ծրագրեր ենք իրականացրել, թե Արցախի, թե Ստեփանակերտի այդ համատեղ, եւ ես կարծում եմ այդ գիծը շարունակելու ենք։